Անդեղ շրջանցում են պատկերները թափուր, մութը կուլ է գնում թռչունների երկին, երազներն են հանգչում աչքերի մեջ անլուր, բայց փորձում ենք նրանց մենք վերապրել կրկին։ Խամրող հայելիները աղավաղում են մեզ, հոգում մեր պատկերից ոչինչ չի մնացել, դու նայում ես նրան և թվում է գիտես այն մանկանը լքված, որ ջահելն է այս ձեր, որ ուզում է հեքիաթն իր գրկի մեջ պահել, մինչև սիրո թևերն այրվեն ու մոխրանան, որ լույս դառած փորձի աստծո փեշից սահել, դարձած հոգու երազ, աղոտ ու մանանա։